Թեթև մարզումներ է անում ծանրամարտի Եվրոպայի կրկնակի չեմպիոնը։ 96 կիլոգրամ քաշային կարգում 3 օր առաջ, պոկուն վարժությունում 172, հրում վարժությունում 205 կիլոգրամ ծանրաձողը Դավիթ Հովհաննիսյանը գլխաբերևում պահելով հրճակվեց չեմպիոն։ Նրան բարձրացրած կիլոգրամներով հետապնդում էր մեր հավաքականի մյուս ներկայացուցիչը Արա Աղանյանը, որը նվաճեց փոխ-չեմպիոնի կոչումը։ Երկամարտում 377 կիլոգրամ արդյունքով Դավիթը անհասանելի էր մրցակիցների համար։ Չեմ կարող ասեմ վստահել, թե չէ, որովհետև երկուսը շատ լավ մարզավիճակում էինք, շատ լավ, ու երկուսից ո՞ր մեկն է լիներ, բավարար տարբերություն չկար էլի։ 12 տարեկանից է սկսել ծանրամարտով զբաղվել, ասում է, միշտ երազել է չեմպիոնության մասին։ Ծանր մարզումներն են հաղթանակի միակ ճանապարհը, պնդում է Դավիթը։ Նայել եմ բոլորին ու տեսել եմ իրանց արդյունքը, ոնց են իրանք ուրախանում, ոնց են բոլորին ուրախացնում։ Ուզեցել եմ այդ հպարտությունը ապրեմ, որ ես էլ դառնամ չեմպիոն, ուրախացնեմ բոլորին ու տեսնեմ այդ հպարտությունը, ոնց են մարդիկ դրոշը բարձրացնում։ Անցած տարի ծանրամարտի աշխարհի առաջնությունում վնասվածք էր ստացել չեմպիոնը։ Բուժումներից հետո սկսել մարզվել ու կարճ ժամանակում լավ մարզավիճակ հավաքել։ Պետք է ավելի ուժեղ լինեմ, դրա համար պետք է ավելի երկար ժամանակ տրամադրեմ ինձ հանգստանալուն պարապմունքներին, որպեսզի արդյունքը զբաղելավեմ ու փորձեմ լավ արդյունքներ տալ։ 26-ամյա ծանրորդը պատրաստվում է աշխարհի առաջնությանը։ Այնքան է տարված մարզումներով ու մարզական հավաքներով, ասում է, տնեցիների ինչի հասցնում տեսնել, կարոտում են։ Էդգար Ղուշչյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուրի։